Ես պահանջում եմ, որ նորապսակ զույգերը ապրեն սկեսուրներից առանձին, դեռ գումար չունեք, որ բնակարան գնեք, հոգ չէ, վարձակալության համար նախատեսված երկսենյականոց ընտիր բնակարան եմ ձեզ ցույց տալիս, աղբյուր սերով փողոցում է գտնվում, եկեք առաջին լվացք հատումը ցույց տամ, որովհետև գիտեմ դուք ահավոր մաքրասեր եք, գույքը, տեխնիկան, ամեն ինչը տրամադրում ենք, նայեք այս հատվածում պահարանը, Ես էլ տեսեք, շորա, գոշիկա, ամեն ինչ կդնեք այստեղ։ Այս ձեր բնակարանի ընդհանուր մակերեսը 68 քառակուսի մետր է, գտնվում է 7-րդ հարկում։ Պատկերացնում եք, չէ՞ ինչ սիրուն տեսարանա լինելու, տեսեք, ձեր սիրուն հյուրասենյակն է, լուսավորությունը ֆանտաստիկ է ուղղակի, ամբողջ գույքը տրամադրվում է, այս հատվածում ունենք հեռուստացույց, Smart HD, կարող եք տեսնել ինչքան սիրուն են լեդերը, հետևից են վառվում։ Եկեք անցնենք ձեր ներքին խոհանոցին։ Տեսեք, ամեն ինչ արկա է այստեղ, գույքը, տեխնիկան, քանի որ դուք աշխատելու եք, որ այս տան բարձը փակեք, թող ձեր փոխարեն խոհանոցում աշխատի սպասք լվացող մեքենան, անգամ դրա մասին ենք մտածել։ Էլ չեմ ասում, որ այս բնակարանում դուք կարող եք հեռախոսի օգնությամբ ջերմաստիճանը կառավարել։ Մեկը տանը կլինի, այլ մեկ ինչքան ուզի կատակներ կանի, կբարձրացնենք, իջացնի, կբարձրացնենք, իջացնի։ Մոռացա ցույց տամ այն տեղը, որի համար ամեն առավոտ վիճելու եք, թե ով է առաջինը մտնելու լողանալու։ Խնդրեմ, տեսեք, սանհանգույց ունենք, շատ սիրուն կահավորված լոգասենյակ ունենք։ Գիտեմ, ամբողջ ընթացքում սպասում եք երբ եմ ցույց տալու ձեզ ննջասենյակը։ Տեսեք, այստեղ ունենք պահարան, այս բնակարանում ոչ մեկ չի գալու ստուգի, դուք շորերը դասավորել եք, թե չէ, հանգիստ ձեր կանոններով կապրեք։ Այստեղ ունենք շատ սիրուն մահճակալ, լույսերը ուղղակի հիանալի են, ու այստեղից ունենք միանգամից մուտք դեպի բաց պատշգամբ, իդեպ նաև հյուրասենյակից ունենք մուտք դեպի պատշգամբ։ Իդեալական։ Իսկ ձեր նորաստեղծ ընտանիքի պահպանման հարցում ձեզ կօգնի Հասեյեմ անշարժ գույքի գործակալությունը։ Մանրամասների համար գրեք կամ զանգահարեք մեզ։